արդեն ինքը բանաստեղծության ոչ թե չափ, այլ մեղեդին ինքը թելադրում է այդ փիլիսոփայությունը նրա։ Եվ հետո բացատրում էի, տեսեք, տարածությունը։ Բերում էի մի ուրիշ բանաստեղծի օրինակ, ուզում եք առանց Իսահակյանի բառը փոխելու, որևէ բառը, դարձնեմ այսինչի բանաստեղծությունը, այսինքն արվեստի փաստը դարձնեմ կենսական փաստ։ Ոլոր մոլոր այս ճամփան կերթա բոլոր Սև ծովին։ Այսինքն ստացվեց, որ մի ճանապարհ կա, որ դեպի Սև ծով է տանում, ուրիշ ոչինչ չես զգում, չէ՞։ Եվ հետո, երբ որ ասում եմ, ոլոր մոլոր այս ճամփան, առաջ պատ է քաշում։ Ոլոր մոլոր այս ճամփան, առաջ պատ քաշեց, բայց այս ճամփան ոլոր մոլոր ինձ տանում է, չեմ անում աշխարհի մյուս ծայր։ Պատկերացնում եք, ես բացատրում էի իրենց, թե դա ինչ է նշանակում։